Պաշտոնյան Լավրովը գասիս ակագնին անդրադառնալով նշում էր դաշնակցային հարաբերությունների մասին Հայաստանի եւ Ռուսաստանի եւ մատնանշում էր Հարավկովկասյան երկաթուղու շուրջ ստեղծված դատական գործընթացը ըստեյության դժգոհելով այս դաշնակցային հարաբերություններից դուք ինչպես եք գնահատում հայ-ռուսական հարաբերությունները ես արդեն նույնը հարցում եմ ինչին ես ավետ երկու ժամվա ընթացքում անդրադառնալ ընթացակ ես նորից եմ կրկնում մենք դաշնակցային հարաբերությունները Ռուսաստանի հետ որի օրակարգը չափազանց ընդարձակը չափազանց մեծ է, որի մեջ ունենք հարցեր, եւ այդ հարցերը մենք եթե չունենանք խնդիրներ, ուրեմն ինչ որ խնդիր ավելի խորքային կա, եւ ունենք հարցեր, խնդիրներ, որոնք երկու դաշնակից բարեկամ երկրներ միմյանց հետ քննարկում են, որովե մենք ամենայն դեպս մտադրված ենք ոգով, ինչպես որ աշխատել ենք վերջին երկու տարվա ընթացքում, նույն ոգով, նույն վճռականությամբ շարունակել աշխատել մեր ամբողջ ծավալի շուրջ երկողմ օրակարգի գազի հարցը մեր համար չափազանց սերական նշանակություն ունի, մեզ համար, Հայաստանի համար, և շարունակել ենք քննարկել ռուսական գործընկերների հետ։